Հայոց ցեղասպանության վերաբերյալ նոր գիրք է լույս տեսել Նորվեգիայում։ Հեղինակը Նորվեգացի ճանաչված լրագրող, գրող, Օսլոյի համալսարանի լրագրության ֆակուլտետի պրոֆեսոր Յան Օտտո Յոհանսենն է։ Շնորհանդեսը կազմակերպել էր Pen Club, պրոֆեսիոնալ գրողների, բանաստեղծների ու լրագրողների միջազգային կազմակերպության նորվեգական կենտրոնը։ Հայոց ցեղասպանություն գրքի Նորվեգացի հեղինակն ասել է, որ իր գիրքը ուղղված չէ թուրքերի դեմ, թեև Թուրքիայի նախագահը ագրեսիվորեն ժխտում է հայոց ցեղասպանության իրողությունը։ Մի քանի հեղինակավոր մասնագետներ անդրադարձել են նոր գրքին և հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Ճանաչված պատմաբան Բյորդ Լարսենը հայտարարել է. Հայոց ցեղասպանությունը Օսմանյան կայսրության փլուզումից հետո թուրքական ինքնության ճգնաժամի հոգեբանական ռեակցիան էր։ Անցյալ ամառ անգլերեն թարգմանվեց և օրերս Միացյալ Նահանգներում ներկայացվեց Ստամբուլցի համահեղինակներ իրավաբան Ֆեթիհե Չեթինի և սոցիոլոգ Այշե Գյուլ Էլթինեի համատեղ գիրքը, որը պատմում է 1915-ին Թուրքիայում բռնի իսլամացած հայերի մասին։ Այն կոչվում է Թորներ։ Հեղինակները անդրադառնում են այն փաստին, որ 1915-ի ցեղասպանության ընթացքում և դրանից հետո անասելի մեծ թվով հայ կանայք ու երեխաներ պահվել են մուսուլմանական տներում և կրոնափոխվել։ Մեծամասամբ նրանք երբեք չեն քննարկել ու չեն խոսել իրենց հայկական ծագման ու անցյալի մասին, և նրանց երեխաներն ու թորները մեծացել են բացարձակ անտեղյակ իրենց ինքնությունից։ Տարիների ընթացքում նրանք արտաքուստ չեն զանազանվել իրենց մուսուլման ու թուրք հարևաններից։ Կրոնափոխված հայերի մասին երկար լռությունը խախտվել է 2002-ին, երբ հրապարակվեց Չեթինի «Իմ տատիկը» գիրքը։ Այն իսկական սենսացիա առաջացրեց Թուրքիայում։ Գրքում նա պատմում է, թե ինչպես է բացահայտել Հերանուշ Գադարյան անունով իր տատիկի հայկական ինքնությունը։ Հաջորդ տասնամյակում հարյուրավոր թուրքեր հետաքրքրվելով իրենց արմատներով նմանատիպ բացահայտումներ արեցին։ Նրանցից մի քանիսը նույնպես հրապարակեցին գրքեր և հոդվածներ, նույնիսկ փորձեցին գտնել իրենց հայ ազգականներին։ Նոր գրքի համար Չեթինն ու իր գործընկերը բազմաթիվ հարցազրույցներ ունեցան ծպտյալ կամ բռնի իսլամացած հայերի կամ նրանց ժառանգների հետ։ Տասնյակ հարցազրույցներ հրապարակվել են Թորներ գրքում։ Այսպիսով գիրքը լուսաբանում է մի թեմա, որը տասնամյակներով անտեսվել է ոչ միայն թուրք լրագրողների ու պատմաբանների կողմից, այլև հայ ուսումնասիրողների։ Կորուսյալ հայերի անցյալի բացահայտումը ըստ հեղինակների կնպաստի թուրք հասարակության դեմոկրատացմանը։ Նրանք նաև նշում են, որ իրենց ինքնությունը թաքցնող մարդիկ կարող են հայտնաբերվել այլ երկրներում նույնպես։ Ֆեթիհե Չեթինը 1980 թվականի ռազմական հեղաշրջումից հետո մի քանի տարի անցկացրել է բանտում։ Նա այն քչերից էր, որ իբրև իրավաբան փորձում էր գտնել Հրանտ Դինքի սպանության իրական պատասխանատուներին։ Հեղինակի այս և մնացած գրքերը թարգմանվել են բազմաթիվ լեզուներով, ներկայացվել տարբեր երկրներում։ Այշե Գյուլ Էլթինեի մշակութային մարդաբանություն է ուսումնասիրել, դասավանդում է Ստամբուլի համալսարաններից մեկում, գրում է Թուրքիայի կրթական, մշակութաբանական, գենդերային հարցերի շուրջ։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։